ՏԻՐ ՄԵԴԻԱ-ն ներկայացնում է։ ١ թվականի մայիսի 28-ին Հայաստանի Առաջին Հանրապետության հիմնադրումը հայոց բազմադարյան պատմության փառավոր էջերից է։ Հայ ժողովրդի հերոսական ոգու, կենսունակության, արժանապատվության, ազատ և անկախ ապրելու անկոտրում կամքի արտահայտությունը։ Այն շրջադարձային ազդեցություն ունեցավ հայոց պատմության հետագա ողջ ընթացքի վրա։ Հայաստանի Առաջին Հանրապետության ստեղծումը ամիսների հերոսական պայքարի և տքնաջան աշխատանքի արդյունք էր։ Հայաստանի Հանրապետության ստեղծման գործում անուրանալի ներդրում են ունեցել բազմաթիվ ռազմական ու քաղաքական գործիչներ։ Փառք նրանց բոլորին, նրանք բոլորն էլ արժանի են հիշատակության ու մեծարման։ Սակայն նրանց մեջ կա մեկը, առանց որի պարզապես անհնար է պատկերացնել 1918 թվականի մայիսյան հերոսամարտերն ու Հայաստանի Հանրապետության ստեղծումը, քանզի նա վճռորոշ ազդեցություն է ունեցել իրադարձությունների ընթացքի վրա։ Այդ գործիչը հայոց պատմության մեջ, որպես Հայաստանի Առաջին Հանրապետության հիմնադիր հավերժացած Արամ Մանուկյանն է։ 1917 թվականի վերջին հայ ժողովրդի գլխին կախվել էր 1915 թվականի կրկնության վտանգը։ Ցեղասպան Թուրքիան, օգտվելով Կովկասյան ռուսական ռազմաճակատի քայքայումից, օրակարգի հարց էր դարձրել ոչ միայն արևմտյան, այլև արևելյան Հայաստանի ու այսր Կովկասի նվաճումը և անթաքույց պատրաստվում էր հարցակման, որը սկսվում է 1918 թվականի հունվարի 30-ին։ Թուրքական ուժերը, խախտելով երզնկայի զինադադարը, հունվարի 31-ին գրավում են երզնկան, փետրվարի 1-ին Տրապիզոնը, փետրվարի 27-ին Կարինը, մարտի 23-ին Սարիղամիշը։ Այս վտանգին ընդառաջ 1917 թվականի դեկտեմբերին Թիֆլիսի հայոց կենտրոնական ազգային հայ զինվորական և արևմտահայ ապահովության խորհուրդներն արտակարգ լիազորություններով Երևանի նահանգ են գործուղում ազատագրական շարժման նշանավոր գործիչ Արամ Մանուկյանին։ Արամի գործուղումը Երևան առաջին հերթին պայմանավորված էր նույնիսկ անասելի ծանր պայմաններում գործ կազմակերպելու և վարելու նրա բացառիկ կարողություններով։ Արամը օժտված լինելով Վանի 1915 թվականի ապրիլյան հերոսամարտի կազմակերպման, ինչպես նաև Վանի նահանգապետության ղեկավարի փորձառությամբ, ներկայացնում է գործողությունների հստակ ծրագիր և ցուցաբերելով քաղաքական հերատեսություն, ռազմավարական մտածողություն, հետևողականություն, երկաթյա կամք, քայլ առ քայլ կենսագործում իր ծրագիրը։ Նա առաջին հերթին ձեռնամուխ է լինում իշխանության կենսունակ մարմինների ստեղծմանը։ Ստեղծվում է Երևանի նահանգի իշխանության նոր և արագաշարժ մարմին, հայոց ազգային խորհրդի լիազորություններով օժտված հատուկ կոմիտեն։ Բացի դրանից, նոր շունչ է հաղորդվում անգործության մատնված նախկին իշխանության նահանգային, գավառային և գյուղական մարմիններին։ Արամը միշտ վեր լինելով կուսակցական նեղմիտ գործելակերպից, արդարամտության ու խելամիտ քայլերի շնորհիվ կարողանում է Երևանի հայոց ազգային խորհրդի և հատուկ կոմիտեի շուրջ համախմբել ամենքին, անկախ նրանց քաղաքական հայացքներից ու սոցիալական դիրքից։ Հաջորդ խնդիրը կանոնավոր հայկական բանակի ստեղծումն էր։ Արամին հայրենանվեր գործիչներ դրոյի, գեներալ Մովսես Սիլիկյանի և բազում այլ գործիչների համատեղ և անդադրում աշխատանքի շնորհիվ 1918 թվականի մարտի սկզբին հիմնականում ավարտվում է Երևանյան դիվիզիայի կազմավորումը, որն առանցքային դեր էր ունենալու 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի ընթացքում։ Այդ ճակատագրական ու ծանր օրերին, երբ առկա էր հայության լինել չլինելու իրավիճակ, Արամն ամենայն պատասխանատվությամբ իր վրա է վերցնում հայրենիքի պաշտպանության կազմակերպումը։ Նա մնաց անդրդվելի ու գործնական, կարողացավ իր շուրջը համախմբել նվիրյալ այլ գործիչների ու ժողովրդին, նրանց մեջ բորբոքեց պայքարելու կամք։ Կարճ ժամանակ անց իր տրամադրության տակ ուներ 10-12 հազարանոց զինական ուժ։ Կարելի է ասել, որ պետականության բացակայության պայմաններում Արամը սկիզբ դրեց պետականությանը հատուկ երկու կարևորագույն բաղադրիչների՝ իշխանության մարմինների և կանոնավոր բանակի ձևավորմանը։
1918 թվականի մայիսի 19-ին Արամը Երևանյան զորքերի հրամանատար գեներալ Սիլիկյանին հանձնարարել էր Սարդարաբատի շրջանում թշնամու դեմ վճռական ճակատամարտ մղել, խոստանալով ապահովել թիկունքի անվերապահ աջակցությունը։ Նույն օրը, մայիսի 19-ին, երբ ազգային խորհրդում հարց է բարձրացվում Երևանից հեռանալու մասին, Արամը վճռականորեն մերժում է նշելով. «Ոչ մի նահանջ, ոչ մի գծի վրա»։ Նահանջ Երևանից կնշանակե խաչ քաշել մեր ամբողջ գործունեության և մեր ապագա քաղաքական մուրազներուն վրա։ Բոլորդ պիտի մնաք և մեռնիք։ Նրա անբեկանելի վճիռն էր, պետք է պայքարել մինչև վերջին մարդը, մինչև արյան վերջին կաթիլը։ Իր վճռականությամբ ու լավատեսությամբ Արամը պայքարի էր մղում բոլորին։ Ոչ ոք, կամա թե ակամա, ոչինչ չէր խնայում հայրենիքի փրկության համար։ Նրան կարելի էր տեսնել ամենուր՝ զինվորականության շրջանում, հրապարակներում, եկեղեցիներում, տներում։ 1918 թվականի մայիսի 21-ին Արամը բազմահազար ժողովրդի առաջ ունեցած ելույթի ժամանակ կոչ է անում զենք վերցնել ու դուրս գալ թշնամու դեմ։ Նրա կոչին արձագանքում են հարյուրավոր մարդիկ։ Նույն օրը Արամի հրամանով ճնշվում է մի խումբ դասալիքների կողմից Երևանում նախապատրաստվող հակապետական խռովությունը, որի նպատակն էր անձնատուր լինել թուրքերին։ Արամի հրահանգով պարտիզանական շարժում է ծավալվում ապարանում։ Ժողովրդի աջակցությունից ոգևորված հայկական զորքերը 1918 թվականի մայիսի 22-ին Սարդարաբատի ճակատում հակահարձակման են անցնում թվապես և զինվածությամբ գերակշռող թուրքական զորքերի վրա։ Առաջին երկու օրում ազատագրելով Սարդարաբատ գյուղն ու կայարանը և մի շարք այլ բնակավայրեր։ Մայիսի 24-ից 26-ը տեղի ունեցած այրունահեղ կռիվները կողմերից ոչ մեկին հաջողություն չեն բերում։ Մայիսի 27-ին հայկական զորքերն անցնում են նոր հակահարձակման և մինչև մայիսի 29-ը տևած ծանր կռիվների ընթացքում ջախջախիչ պարտության մատնում թշնամուն։ Տալով 3500 զոհ, թուրքերը նահանջում են Ալեքսանդրապոլի ուղությամբ։ Իր խայտառակ պարտությունը թաքցնելու նպատակով թշնամին լուր է տարածում, թե իբր զինվորական գնացքը վթարի է ենթարկվել։ Ոգևորվելով Սարդարապատում հայկական զորքերի առաջին հաղթանակից և ստանալով այնտեղից ուղարկված ռազմական համալրումը, ապարանի ճակատում քաջասիրտ դրոյի գլխավորությամբ և Արսեն Տեր-Պողոսյանի ջանքերով կազմավորված աշխարհազորայինների վճռորոշ աջակցության շնորհիվ հայկական զորքերը ևս անցնում են հակահարձակման և ջախջախում թուրքերին, վերացնելով Երևանը շրջափակելու վտանգը։ Թուրքերը նահանջում են նույնիսկ Սպիտակից։ Մայիսի 23-ին ստանալով Սարդարապատում հայոց առաջին հաղթանակի լուր նավետող Արամի հերագիրը, մինչ այդ Ղարաքիլիսայից խուճապահար Դիլիջան նահանջող հայկական զորամասերն ու ժողովրդական զանգվածները հետ են վերադառնում և հզոր ճակատամարտ մղում թուրքական մեծականակ զորքերի դեմ։ Ղարաքիլիսայում վճռորոշ եղան նահանջի հրամանը մերժելու և ամեն գնով ճակատը պահելու վերաբերյալ Գուրգեն Տեր-Մովսիսյանի ընդվզումը և Գարեգին Նժդեհի հրետորական, կազմակերպչական ու ռազմական նախաձեռնությունները։ Այսպիսով, 1918 թվականի մայիսյան հերոսամարտերում հայոց զենքը պսակվում է փառքով, թուրքական զորքերին հասցվում ջախջախիչ, հարգանք պարտադրող հակահարված։ Մայիսյան հերոսամարտերը, որոնց կազմակերպման գործում առաջնակարգ և վճռորոշ մասնակցություն ունեցավ Արամ Մանուկյանը, հայ ժողովրդին փրկեցին վերջնական բնաջնջումից, Արևելյան Հայաստանը ամբողջական օկուպացումից և հնարավոր դարձրին անկախ պետականության վերականգնումը։ 1918 թվականի մայիսի 28-ին Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը, որն ամիսներ շարունակ ջանում էր քաղաքական միջոցներով հայ ժողովրդին զերծ պահել աղետից, ընդունում է Հայաստանի անկախության հռչակագիրը։ 1918 թվականի հուլիսի 19-ին ազգային խորհուրդը վերջապես ժամանում է Երևան։ Առաջատար քաղաքական կուսակցությունների և Թիֆլիսի ու Երևանի ազգային խորհուրդների համաձայնությամբ կազմվում է բարձրագույն օրենսդիր իշխանությունը՝ Հայաստանի խորհուրդը, որտեղ ընդգրկվում են տարբեր կուսակցությունների, ազգային խորհուրդների անկուսակցական և ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ 46 մարդ։ Հուլիսի 24-ին հրապարակվում է գործադիր բարձրագույն իշխանության կառավարության կազմը։ Վարչապետ Հովանես Քաջազնունի,
Ներքին գործերի նախարար Արամ Մանուկյան, արտգործնախարար Ալեքսանդր Խատիսյան։ Օգոստոսի 1-ին Հայաստանի խորհուրդը Երևանում գումարում է իր առաջին նիստը։ Նախագահ է ընտրվում Ավետիք Սահակյանը։ Նիստը որոշում է ընդունում քայլեր ձեռնարկել երկիրը ծանրագույն վիճակից դուրս բերելու համար։ 1918 թվականին Հայաստանը դիվանագիտական, ռազմական ու տնտեսական մեկուսացման մեջ էր։ Վիճակը բարելավվում է, երբ առաջին աշխարհամարտում Թուրքիան պարտություն է կրում և սկսում հեռանալ այս Սրկովկասի գրավված շրջաններից։ Հայաստանի Հանրապետության տարածքն ընդարձակվում է դուրս գալով Բաթումի պայմանագրով նախատեսված խեղդող կապանքներից։ 1919 թվականի ապրիլի 2-րդ կեսին անգլիական և հայկական զորքերը զբաղեցնում են Նախիջևանի, Շարուրի և Կարսի շրջանները, որոնք միանում են Հայաստանի Հանրապետությանը։ Ծանրագույն պայմաններում երկրում ծավալվում է պետականաշինության և բանակաշինության արդյունավետ գործընթաց, այդ թվում բացվում է համալսարան։ 1920 թվականից սկսվում է Հայաստանի միջազգային ճանաչման նոր շրջանը։ Հունվարի 23-ին Փարիզի Վեաժողովում Անտանտի երկրները ճանաչում են Հայաստանի անկախությունը։ Փետրվարի 24-ին Ազգերի լիգայի հատուկ հանձնաժողովը որոշում է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանը, որից ներս էին գտնվում Արցախն ու Գարդմանքը։ 1920 թվականի ապրիլի 23-ին Հայաստանը ճանաչում է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հայաստանում ներկայացուցություններ են ստեղծում Վրաստանը, Ադրբեջանը, Իրանը, միջազգային տարբեր ընկերություններ։ 1920 թվականի օգոստոսի 10-ին կնքվում է Սևրի պայմանագիրը, իսկ նոյեմբերի 22-ին ընդունվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, որոնցով սահմանվում է Թուրքիայի հետ Հայաստանի Հանրապետության սահմանը և ամբողջանում է հայկական հարցի լուծման իրավաքաղաքական փաթեթը։ Հայ ժողովրդի հերոսական մաքարման և հայոց պետականության թռիչքն ընդհատվեց բոլշևիկյան Ռուսաստանի և քեմալական Թուրքիայի համատեղ պլանավորած և իրականացրած ագրեսիայով, որն ավարտվեց Հայաստանի Հանրապետության բռնազավթմամբ, մասնատմամբ ու բռնակցմամբ, ինչն էլ արձանագրվեց 1921 թվականի Մոսկվայի և Կարսի ռուս-թուրքական ապորինի պայմանագրերով։ Հայաստանի Հանրապետության ստեղծմամբ, որի գոյության փաստն ինքնին զարմանահրաշ նվաճում էր, հայ ժողովուրդը պատմության նորագույն փուլ թևակոխեց իբրև հաղթանակած ժողովուրդ և բռնեց վերածննդի ուղին։ Վերածննդի սլացքի ռուս-թուրքական մեկդարյա ընդհատումը չի կարողացել կոտրել հայ ազգի պետականակերտ ոգին ու կամքը։ Չի նսեմացրել Հայաստանի Հանրապետության իրավաքաղաքական լիցքն ու սրբազան ժառանգությունը։ Հաղթանակի, ազատության, առաջընթացի, արժանապատվության խորհրդանիշ այս իրադարձությունն ունի անժամանցելի խորհուրդ։ Հայ ժողովուրդը կենսունակ է և կարող է իր ուժերով կերտել իր պատմությունը, առաջընթացն ու բարեկեցությունը։ Հայ ժողովուրդն անպարտելի է, երբ ունենում է ազգային նպատակներով առաջնորդվող արդարամիտ, հերատես, վճռական և խոհեմ առաջնորդներ, որոնք ապահովում են նրա միասնությունն ու կազմակերպվածությունը։ Արամի ոգին, որն այսօր էլ ներկա է մեր մեջ, Հայաստանի Հանրապետության ժառանգությունն ու իրավահաջորդության լծակները ուժ ու հենարան են տալիս Արցախյան պատերազմների բովով անցած հայ ազգին բռունցքվելու և վճռական ճիքերով ավարտին հասցնելու հայոց պետականաշինության սրբազան գործը։ This was a singular victory without outside help and against overwhelming Turkish forces. It enabled the Armenians to establish the Republic of Armenia on May 28, 1918. Բաժանորդագրվեք ՏԻՐ ՄԵԴԻԱ-ի ալիքին։